սրանք պատրաստ են պարզապես Թուրքիայի ցանկացած մուղամիտակ պորտապար պարել, միայն թե իշխանության մնան։ Այդ հնարավորությունը մսխելը անպատասխանատվություն է լինելու։ Տեսեք, կոնսենսուս կա, օրինակ, որ Նիկոլ Փաշինյանին պետք է հերացնել, կոնսենսուս չկա, թե ով պետք է գա։ Գործող իշխանությունները ու ընդդիմության ընդդիմությունը հետևյալը հաշվի առնեն, որ Հայաստանում կան ապրող սև կարապներ։ Այս ամեն ինչը տեղի ունենար Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի օրոք, կառավարության շենքը պայթեցնեին